Արգելի գործընկերներ, խոսքը չի վերաբերում տվյալ հարցին, բայց ոլորտին է վերաբերում, բոլոր դերևի գիտեք, որ վերջին օրերին կարկտահարությունից եւ փոթորկալից կամու պատճառով Արմավիրի մարզի 20-ից ավելի համայնքներում ավերվածություններ են տեղ ունեցել, համայնքներ գյուղեր կան, որ ամբողջովին բերքը կորել է եւ այսօր գյուղացին կանգնած է անիլանելի վիճակի առաջ, գյուղացի, որը վարկերի տակ է, գյուղացի, որը չի կարողանալու վաղվա օրը ապահովել, եւ այս օրասական պահին պետությունը պետք է կանգնի նրա կողքը։ Առաջարկում է անհապաղ օժանդակենք, նպաստենք, որպեսզի կառավարությունը ստեղծի վնասները գնահատող հանձնաժողով եւ հապճեպ կարողանա կարգավորել այս հարցը, այլապես գյուղացին ուղղակի սա թող չհնչի որպես կոչ, բայց գյուղացին պատրաստ կլինի ամեն հնարավոր գործողությունների։ Շրջել եմ, այցելել եմ, տեսել եմ, վնասի չափերն էլ մոտավոր պատկերացնում եմ, եթե այսօր կառավարությունը չնպաստի դրա գնահատմանն ու օժանդակմանը, ես պատկերացնում եմ, որ գյուղացին հնարավոր այսօր պատրաստվում են արդեն փողոցներ փակելու, խնդրել ենք, որպեսզի դա տեղի չունենա։